Լոռու մարզում կարտոֆիլի բերքահավաքն ակտիվ ընթացքի մեջ է։ Կարտոֆիլի ցանքսը իրականացվել մոտ 3500 հեկտար հողատարածքում։ Արդեն հավաքվել է բերքի շուրջ 90%-ը։ Միջին բերքատվությունը 1 հեկտարից շուրջ 25 տոննա է։ Ելնելով ընդհանուր ցուցանիշներից, բերքահավաքի կանխատեսվում են միջինից լավ ցուցանիշներ, անջրտի հողերում մի փոքր ավելի նվազ է, իսկ ֆորոքվող հողերում մի քիչ ավելի բարձր է։ Վարչության պետի խոսքով բերքատվության այս տարվա ցուցանիշը փոքրինչ զիջում է նախորդ տարվա արդյունքին, պատճառները մի քանիսն են։ Տարվա սկզբին տեղի ունեցող շատ անձրևները մեծ խոնավություն են ապահովել, դա կարող է նպաստել բերքի նվազ լինելուն, ինչպես նաև մկնանման կրծողների առկայությունը նույնպես ազդում է բերքատվության նվազման վրա։ Կողես գյուղի բնակչության մեծ մասը ներգրավված է բերքահավաքի աշխատանքներում, կարտոֆիլի 60%-ն արդեն հավաքել են։ Գյուղին պատկանող 286 հեկտար վարելահողն ամբողջությամբ մշակվում է։ Ընդհանուր ունենք մոտ 100-105 հեկտար կարտոֆիլ, մնացել է արդեն հավաքվել են նոր 70 հեկտարը։ Միջին բերքատվություն ապահովել են։ Արդեն 30 տարի կարտոֆիլի մշակությամբ զբաղվող Ագարակցի Միշիկն այս տարվա բերքից գոհ է։ Նախորդ տարվա համեմատ կրկնակի է հավաքել, միայն թե կրծողները բերքը վնասում են։ Այս տարի ավելի լավ է, նույնիսկ շատ լավ։ Այս է հիմնական։ Այս տարի դեմ որ միջոցառումները լինի, շատ լավ կլինի։ Շատ, բայց համատարած։ Լավ բերք ստանալու համար հողագործն օգտվել է մատչելի գնով պարարտանյութի ձեռքբերման պետական աջակցության ծրագրից։ Կարտոֆիլի ցանքատարածությունը մեծացնելու համար էլ արդեն նոր տարածք է ձեռքբերել, հույսունի հաջորդ տարի ավելացնել բերքատվությունը։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։